Բարև, ես Մերին եմ, այսօր քննարկելու ենք 8-րդ կատալոգի նորություններն ու լավագույն առաջարկները։ Դե ինչ, գնացինք։ Առաջին իսկ էջում հայտնվում է մեր Baby 0 շարքը։ Այս հրաշքություններին մենք երկար էինք սպասել, իրենք 95%-ով բնական են, մենք ունենք բալզամ, ունենք շամպուն և յուղ մարմնի, մանկական, որոնք հատուկ բանաձևով են սարքված, հատուկ չափաբաժիններով բաղադրիչները, որպիսի չվնասեն բալիկների մաշկը, իսկ շամպունը առաջնայինը, որ ինձ համար էր, բույր չունի արտահայտված և ինքը արցունքաբեր չէ։ Սրանց մասին առանձին կանդրադառնամ, երբ որ հասնենք իրենց։ Հաջորդ էջում մեր essential շարքն է, սա մեր նախորդն է, կանոլայի յուղով, ինքը փափկացնում, խոնավեցնում է մաշկը, սա լվացվելու համար գելն է։ Մյուս essential finest շարքին է, այստեղ ի տարբերություն մյուս գելի, finest շարքի գելը, ինքը մեյքափը հանում է, մեյքափը մաքրում է, իսկ մյուսը ուղակի լվացվելու գել է։ Ունենք նաև դեմքի մաքրման essential finest օճար, որը ես օգտագործել եմ և շատ է դուրս եկել, չի չորացնում ինքը մաշկը, իր մեջ պարունակում է B3 վիտամիններ, ինչպես նաև E վիտամին, կանոլայի յուղ, պարաբեններ չի պարունակում, ԳՄՕ չի պարունակում, մաշկաբանական փորձարկություն է անցել և կարևորը, որ ինձ դուր է եկել։ Ահա, անցնենք առաջ, այստեղ մարմնի համար նախատեսված քսուկն է, դեմքի համար քսուկը և դեմքի կրեմը, որը ես փորձարկեցի, ինքը կարելի ասել շատ, ինչպես են ասում, եկամտաբեր է, այսպես ասեմ, որովհետև մի փոքրիկ, որ քսում ես դեմքիդ, կարողանում ես լավ տարածել, ինքը լավ տարածվում է դեմքի մաշկի վրա և ընդհանրապես այս պահի դրությամբ արժի 1200 դրամ, ինչը գտած է բոլորի համար, բոլոր տեսակի մաշկերի համար է, պարունակում է EB3 վիտամիններ և ինքը կամած-կամած մաշկը բացացնում է, գույնը բացացնում է մաշկին։ Դեմքի մասկա ունենք, դիմակ, ինքը չլվացվող դիմակ է, շատ եմ հավանել, շատ լավ խոնավեցնում է, իմիջայլոց գրված է, որ 24 ժամ պահպանում է խոնավությունը, ինձ շատ դուր եկավ, այստեղ ինքը մեկ անգամվա օգտագործման համար է նախատեսված, բայց ես 3 անգամ օգտագործեցի։ Մաշկի դեմքի սկրաբը, ինքը իրականում մի քիչ մեծ են հատիկները, բայց քիչ են հատիկները, դրա համար այդպես գրգռվածություն չառաջացրեց մաշկի վրա ու չքիրեց, այսպես ասեմ, միջայլոց նուշիկ եղևի մասնիկներով է, լավ շերտազատում է ինքը մաշկը։ Love Nature շարքը ինչով է առանձնանում, ես ձեզ ասեմ, որ ինքը 100%-ով օրգանական մզվածքներ է պարունակում, բիոռազմագայմ ֆորմուլա բանաձև ունի և այստեղ ունենք մենք շերտազատող միջոցներ, ելակի լայմի գելն է մեր, ելակի բնական կորիզներ է պարունակում իրա մեջ, ինչ են շակում բիոքայքայվող, այսինքն թե իրա տարան դառնում է հումուս, թե այդ փրփուրը իրա լրիվ անվնաս է բույսերի համար։ Այստեղ ունենք նորույթ անանասի մզվածքով և մարակուայի մզվածքով, շատ անուշ հոտ ունի անանասի հոտի սիրահարների համար, շատ հաճելի կլինի, նա մանավանդ, որ ինքը սառեցնող էֆեկտով է, այսինքն թարմություն, այս շոկ ամառ է սպասվելու մեզ, այս շոկին շատ հենց տեղին միջոց է սա, իմիջայլոց գինն էլ շատ հարմար է, այնպես որ կարող եք պատվիրել, տալկերը մեր տարբեր բույրերի, այս վարդագույնը ինքը լավ վարդի հոտ ունի, մյուսները ինձ համար ավելի հաճելի են, տարբեր բաների համար կարող ենք օգտագործել, ոտքերի, մազերին կարող ենք օգտագործել որպես
չոր շամպուն կարող ենք օգտագործել որպես կոնսիլեր։ Մի խոսքով շատ տարբերակներ կան, անվնաս է, նույնիսկ փոքրերին կարելի է օգտագործել, եթե բույրից չեն նեղվում երեխաները։ Մեր օճառները ես անցնեմ, որպեսզի ժամանակ չկորցնեմ, Սանզոն շարքն է։ Սա 360, այստեղ ես ավելացնեմ, որ ուղղակի ինքը պարունակում է ուլտրամանուշակագույն ճառագայթներից պաշտպանող բաղադրություն է իր մեջ հավելում և վիտամին ունի, ինքը հենց խոնավությունն ու փափկությունն է ապահովում մաշկի։ Շատ նուրբ թեթև բույր ունի, շատ հաճելի է, փոքրերին ի միջայլոց այդքան էլ արտահայտիչ հոտ չունի, ունենք սպրեյ, ունենք դեմքի արևապաշտպան միջոց, քսուկ, ունենք արևապաշտպան ստիկ, ինքը կարելի ասել վազելին է, ավելի խիտ կառուցվածքով ունենք լասյոն, մանկական կրեմը և դեմքի SPF 30-ով կրեմը։ Ես ուղակի հավելեմ, որ սա չի նշանակում, որ պետք է միայն ամռանը օգտագործել, SPF 30-50 սա հաշվի առեք և հատկապես հայկանայք պետք է օգտագործեմ, որովհետև թե ձմռանը, թե ամռանը, թե գարուն ամառ, աշունձը մեր այս հատվածներում մաշկային դիղանակային փոփոխության հետ կապված մաշկն էլ է փոփոխվում, արևի, ցրտի այդ բացասական ազդեցությունից մեր մաշկը շատ ստրեսներ է տանում, այնպես որ եթե ուզում ենք զերծ մնալ, զերծ պահել մեր սիրուն մաշկին ստրեսներից, պարտադիր պետքա գոնե SPF 30-ը ունենանք մեզ մոտ։ Օպտիվ ֆրեշ, այստեղ ուղակի ավելացնեմ, որ վոլարեն շատ հարմար գնով է գալիս, ինքը նուրբ վարդային բույր ունի, իմ ջալյուծ ես սպիտակն ավելի շատ եմ հավանում, քան ոսկեգույնը, սա սուտ իմ սուբյեկտիվ կարծիքն է, ահան, եկանք օմեգա 3-ին, ինչով է առանձնանում մեր օմեգա 3-ը, որ ինքը 5 անգամ ավելի շատ մաքրում է անցել, ինքը ԳՄՕ չի պարունակում, լակտոզա չի պարունակում, սոյա չի պարունակում, ինքը ամբողջությամբ ձկան յուղ է, նույնիսկ պատիճը ձկան դոնդողից է։ Սա այս նախկին խորհրդային միության երկրներ մտնող միակ ձկան յուղն է, որը սառնարանում չի սառել, ինչը վկայում է այն մասին, որ ինքը ամբողջությամբ յուղ է։ Երկար չխոսեմ, հարցերի դեպքում խնդրում եմ գրեք ինձ, որպեսզի ես մանրամասը ձեզ բացատրեմ, շատ հարմար գնով է եկել, ինչը շատ քիչ է հանդիպում մեզ մոտ։ Այս քսուկի մասին շատ երկար կարելի է խոսել, ես գրառումներ ունեմ, թենդեքեի վերաբերյալ մեղրամոմ և վիտամին Ե, ահա որ հարմար գնով է եկել, ինչ է անում, կուտիկուլաներն է փափկացնում վերացում, շուրթերի համար կարելի է օգտագործել, կրունկների, սրունկների համար կարելի է օգտագործել, փափկացնում է, շատ լավ խոնավեցնում է, կրունկներն է շատ լավ խոնավել, եւ որ ճակճկած կրունկներ են ունենում, սա հենց միակ շտապօգնությունն է մեր ոտքերին, կարելի օգտագործել նաև դեմքին, ի միջայլոց ես ձեզ ասեմ, մինչև մանկական բեբի օշարքը հայտնվել է, ես սա փոքրերիս եմ օգտագործել, թե քթանցքներն եմ օծել, որ գրիպ չընկնեն, թե պամպերսից առաջացած այդ կարմրացություններն եմ անցկացրել սրանով ընդամենը 2 ժամ քսելուց հետո, ու վերջ, էլ բացարձակ կարմրություն չէի նկատում ես։ Այնի նրա մասին առանձին կարող եմ պատմել, բայց այստեղ չերկարացնեմ, ունենք մենք նոր շարք Friends World Tropical Sorbent, ինձ շատ դուր եկավ, ունենք լասյոն, գել և բույրը, հարդարաճուրը, շատ դուրս եկավ, ինքը հենց
տիպիկ ամառային բույր է, ծաղկային մրգային բույր է։ Ամեն դեպքում ես հավանեցի, մի քիչ հենց թարմություն եմ զգում ես հոտի մեջ, ճիշտ է, քաղցր նոտաներ կան, բայց շատ թարմ բույր է, ես վերցրել եմ ինձ համար, հենց ամռան սեզոնին հարմար բույր է ինքը։ Ինֆինիտա, շատ հետաքրքիր բույր ունի, իմիջայլոց ես ինքս խորհուրդ կտամ 30 պլյուս կանանց կամ աղջիկներին, ունենք էստեղ ակցիա, եթե գնում ես հարդարաճուրը, ստանում ես ես սիրուն շրտներկը, որը կայուն է 5-1-ում, ես իմ շատ սիրելի շրտներկերից մեկն է, ստանում ենք նվեր, իսկ հարդարաճուրը արժե ընդամենը 8800 դրամ, 12500-ի փոխարեն, ծաղկային մրգային փայտյա բույրը է, էստեղ մի քիչ ցենց տտիպություն ենք զգում, որը հատուկ է ավելի ոչ ամենօրյա հարդարաճրերի համար։ Լուսիա, հանրաճանաչ Լուսիան, մեծ ձեղչով, ես ձեզ ասեմ, որ մեկ օրվա մեջ ամբողջ աշխարհում 2000-ից ավել Լուսիա հարդարաճուր է վաճառվում, սա խոսում է այն մասին, որ շատ պահանջված բույր է։ Essence Sensual, ինչպես միշտ կատարելություն, Possess the Secret, շատ հետաքրքիր բույր է։ Բույրերը լրիվ անհատական են, այստեղ ուղղակի ավելացնեմ, որ մենք ունենք նորույթ, ուրախացնեմ բոլոր Moon Parfum-ի սիրահարներին, մենք ունենք 15 միլիանոց հարդարաճուրը, կարող եք գալ գրասենյակ և բույրը զգալ, սվարը։ Գնդիկավոր հոտազերծիչները Jordani Gold, LV Divine Volare, տղամարդկանց ցողաշիթերը, անցնենք առաջ, ահա, ևս ունենք նվեր տղամարդկանց համար, գնելով Nord de Bonheur հարդարաճուրը, դու ստանում ես այս լավ շամպունը նվերի միջայլոց, ես ձեզ ասեմ, տղամարդկան շամպունը եղել ադեպքեր, որ Սուրենի շամպունը օգտագործել եմ, ու չեք պատկերացնի ինչքան գոհ եմ, նենց փայլա տալիս մազերիս, ու ընդհանրապես ոչ ուղոտություն, ոչ թե փոթություն, ոչինչ չեմ նկատել, շատ գոհ եմ տղամարդկան շամպուններից ու հենց այս սերիայից։ Ինչ է իր մեջ պարունակում, ուրեմն փայտային, բուրավետ, կարդամոն, մայրուպշեր, պաչուլի։ Ինքը կարելի ասել ջենտլմենական բույր է, կսազի թե երիտասարդներին և թե 40 պլյուս տղամարդկանց, ինձ դուր է գալիս ես բույրը։ Men's Collection, Eli Shots, Love Zerchov, Parfumerian ցողաշիթերը տղամարդկանց, անցնեմ առաջ, Novage շարքը, North Formel շարքը, Sub-Zero, սրա մասին ես առանձին գրաբանն եմ, վիդյո ունեմ YouTube-ում, կարող եք նայել, ահա, մեր Wellness-ը, մազերի և եղունքների համար նախատեսված համալիր հաբերն են, ինք իր մեջ պարունակում է լիզին, ցինկ, սելեն, երկաթ, խնձորի մզվածք, վիտամին C, ինչ է անում, մազերը չորությունից ու կոտրտվածությունից կանխում է, փափկացնում է, փայլ է տալիս մազերին, բարակություն ու փխրունությունը կարգավորում է, իսկ եղունգներին փափկություն ու փխրությունը եղունգների կարգավորում է, երբ որ եղունգները շերտազատվում են այսպես, դրանք է կարգավորում, և երբ որ եղունգները շատ դանդաղ են աճում, կարգավորում է աճը եղունգների, մի խոսքով, մի հրաշք միջոց հատուկ եղունգների և մազերի խնամքի համար, առողջության համար։ Աստաքսանտին, երկար կարելի է խոսել աստաքսանտին հապալասի մզվածքի մասին,
Ուղղակի ես ավելացնեմ, որ ինքը C վիտամինը 6000 անգամ ավելի շատ է, քան C վիտամինը։ Հզոր հակաօքսիդի չէ, բարելավում է այրան շրջանառությունը, վիտամին C ու E է պարունակում իրա մեջ։ Կարելի է օգտագործել նաև ոչ պարբերաբար, այսինքն եթե դուք զգում եք, որ կարող եք հիվանդանալ, դուք ուղղակի 3 կամ 4 հատ օգտագործում եք մի օրվա մեջ եւ այլևս անցնում է այդ մրսածության կամ, չգիտեմ, հարբուխի նշանները։ Մի խոսքով, հզոր միջոց առողջության համար, իսկ առողջությունը թե ինչպես առողջ լինել, այդ արդեն մենք ենք ընտրում։ Տղամարդկանց եւ կանանց համար վիտամինային եւ հանքանյութերի կոմպլեքս, հատուկ այստեղ տարբերությունը այն է, որ տղամարդկանց եւ կանանց այս հաբերը, կոճակները, վիտամինային քանակությունը տարբեր է, հաշվի առնելով կանանց եւ տղամարդկանց օրգանիզմի յուրահատկությունները։ Նովեջ, նովեջի շիճուկը, սա իրականում 60+ է, 50+ է, բայց ես խորհուրդ կտամ նաև 30+, ինչպես նաև 40+, դե բնականաբար, որովհետև շիճուկը ինչ է անում, շիճուկը ինքը տրանսպորտ է, որ մեր հիմնական խնամքի միջոցները հասնեն մաշկի ներքին խորքը եւ խնդիրը հենց ներսից լուծեն, ներքին շերտերից լուծեն։ Իսկ սա ավելի հզոր է, քան մյուս շիճուկները, այնպես որ առաջարկում եմ օգտագործել։ Ես առայժմ օգտագործում եմ 25+-ը, դե դեռ չեմ հասել 30-ի։ Այ, բայց քիչ է մնում։ Անցնենք առաջ, ես ներկայացնեմ ձեզ Optimal CS միցելիար ջուրը, որը իմ գրառումները եթե նայել եք, կտեսնեք, թե ես ինչպես եմ արտահայտվում իրա մասին, շատ եմ սիրում իրան, ինքը թե մեյքափն է հանում, թե հոգնածությունը դեմքի հանում է, ուղղակի ավելացնեմ, որ կարող ես լվացվել միցելիարից հետո, մեր միցելիարից հետո կարող ես չլվացվել, իսկ մյուս ընկերությունների միցելիար ջրերից, ջուրն օգտագործելուց հետո պարտադիր պետք է լվացվես։ Սա կարող ես չլվանալ դեմքը, ուղղակի ինքը տոնիկ միցելիար ջուր է։ Բուստերների մասին ունեմ առանձին գրառում, որ երկար չանդրադառնամ, իրանք ինչ են անում, իրանք կրկնակի ֆունկցիա են անում, թե իրենց ֆունկցիան են իրականացնում եւ թե քո հիմնական միջոցի ֆունկցիան են իրականացնում, ինչ է հիմնական միջոցը, ցերեկային կամ գիշերային քսուկներն են, մեր, որ ամեն օր օգտագործում ենք, այսինքն արագացնում է նրանց ազդեցությունը եւ իրականացնում է իրենց բուն ֆունկցիան։ Սա յուղոտ մաշկի համար նախատեսված Optimal-ի սերիան է, օգտագործել եմ ցերիկային քսուկը, շատ գոհ եմ, ինքը մատ էֆեկտ է տալիս եւ իմիջալոց շատ սիրուն նստացնում է երանգային հիմքը մաշկի դեմքի։ Պիգմենտացիաների դեմ շարքն է, որը բոլորը գոհ են, որից բոլորը գոհ են, այստեղ anti-age շարքն է, 35+, Love Nature շարքը շատ թեթև շարք է, շատ մաչելի շարք է, ինձ շատ է դուր գալիս, իր թե փաթեթավորումը առանց ավելորդությունների շատ թեթև են տուփերը իմիջայլոց, համեմատած Optimal-ի եւ Novage-ի տուփերի հետ, դու կարող ես սրանցից, սրանք հեշտությամբ տեղավորել քո պայուսակում եւ ամեն օր ունենալ իրենց։ 30+ շարքն է Love Nature-ի, Pure Nature skin շարքն է, սա խորհուրդ եմ տալիս 14+ երեխաներին եւ ինչպես նաեւ մեծերին, ովքեր ունեն պրոբլեմատիկ մաշկ, ուղղակի ծակոտիներն է փոքրացնում, յուղային փայլն է վերացնում, կարգավորում է յուղի բալանսը, ունենք լվացվելու գել, ունենք լայսյոն դեմքի, ունենք
այդ կոյակների, կարմրությունների դեմ կետային ազդեցություն եւ տոնիկ։ Ես բոլորին, ովքեր խնամում են իրենց մաշկը, խորհուրդ եմ տալիս պարտադիր իրենց մոտ ունենալ տոնիկ։ Եթե չես օգտագործում տոնիկ, ուրեմն մի օգտագործիր մնացած միջոցները խնամքի, որտեղ տոնիկը նախապատրաստում է հիմնական խնամքի միջոցների կիրառումը եւ տոնուսավորում է մաշկը։ Հասանք փոքրիկներին։ Ուրեմն ես ձեզ ասեմ, այս շարքին շատ էինք սպասում ու շատ էինք պահանջում, որպեսզի ետ վերադարձնեն մեր փոքրիկների ուրախությունը ու մեր ուրախությունը։ Ծնված օրվանից նորածինների համար է հենց այս շարքը նախատեսված։ Ինքը հիպոալերգիկ բանաձևով է պատրաստված, բաղադրիչները հատուկ են ընտրված, սկայուն մաշկի համար է նախատեսված, բացարձակ անհոտ է, բացարձակ, չի պարունակում պարաբեններ և անցել է մաշկաբանական վերահսկողություն։ Ցույց տվեք ինձ մի ապրանքատեսակ, որ ունի մանկական շարք և անցել է վերահսկողություն։ Գրեք կոմենտում։ Շամպունը շատ նուրբ ինքը կառուցվածք ունի, շվեդական վարսակի յուղ է պարունակում, սնուցում է մաշկը, պաշտպանում է մաշկը, փափկացնում է մաշկը, չի վնասում բացարձակ մաշկը և շատ շուտ լվացվում է, ինչը շատ խնդիր էր մեզ համար։ Փրփուրը, երբ որ երկար է մնում մազերի վրա, փոքրիկը լացում է, արցունքներ առաջանում, մի խոսքով սա փրկություն է մեզ համար։ Բալզամը ունիվերսալ, էլի շվեդական վարսակի յուղ է պարունակում, ինքը ոչ շատ պինդ, ոչ շատ թեթև կառուցվածք ունի, բայց երբ որ դու մի փոքրիկ վերցնում ես մատներիդ վրա, ինքը շատ լավ տարածվում է փոքրիկի մարմնին։ Մենք ունենք նաև յուղ մարմնի համար նախատեսված և ակցիա ունենք, եթե գնում ես 3 միջոցները, նախ ստանում ես մեծ սեղչով 9250 դրամով և 15 սերտիֆիկատներից որևէ մեկի հաղ թողնես համարվելու, իսկ սերտիֆիկատը մանկական խանութից գնումներ 30,000 դրամի գնումներ կատարելու համար քարտ։ Առաջ անցնեմ, հարցերի համար կգրեք, Հերիկ շարքն է իմ անփոխարինելի շարքն է, հատուկ տարբեր մազերի, տարբեր խնդիրների լուծման համար նախատեսված։ Ներկերը մեր, ես ավելացնեմ, որ իրենք լավ փայլ են տալիս մաշկին, քորչ են առաջացնում և որ արև ամենակարևորն է, իտալիական են, մեր իտալիայում են պատրաստվում մեր ներկերը։ Մեկաթու մեղրի շարքը շատ եմ սիրում, շատ եմ հավանում, ինքը շատ անվնաս է և շատ բուժիչ։ Էլեո շարքը էլի անփոխարինելի շարք է շատերի համար։ Ակտիվելի գույնը բացացնող շարքն է, երբ որ ունենք գնդիկավոր հոտազերծիչ, ցողաշիտ և կրեմային հոտազերծիչը, երբ որ բրիտվայից հետո սևություն է առաջանում մաշկի վրա, այս շարքը մեզ կօգնի շուտ ազատվել այդ անցանկալի երանգային գունակավորումից։ Վիտակե շարքն է շատ, թեթև, շատ հավես շարք է, ինքը շատ մաչելի, ես շատ եմ հավանում։ Optimal Body, սա ցելուլիտի զոլագծերի դեմ է պայքարում, կրծքի ու փորի համար նախատեսված, ամբողջ մարմնի համար նախատեսված լասյոն և հակացելուլիտային գել։ Ice Pops
Love Nature շարքը էլի մեզ ուրախացնում է սկրաբով, հատուկ ձմերուկի բույրի սիրահարների համար է, շատ հաճելի հոտ ունի ձմերուկի, կարող եք փորձել, ոտքերի քսուկներն են, ոտքերի դեսատորներ են, իմիջայլոց, եթե ունեք զինվորական, տանը պարտադիր վերցրեք իր համար մանգո կամ խնձոր կամ էվկալիպտ միատա։ Սրանք լավ հովացնում են և հակաբակտերիալ էֆեկտ ունեն։ Ոյ, էլեո, ես յուղի մասին դուք կարող տեսնեք գրառում թե ին Facebook-յան, թե Instagram-յան էջում, ահա որ շատ եմ սիրում իրան։ Աքսեսուարներն են։ Սա տեսեք բյութի պայուսակն է, բյութի քեյսն է, կարծում եմ ցանկացածքին պետք է ունենա այս պայուսակից, որովհետև շատ է լինում դեպքեր, երբ չես կողմնորոշվում, քո, եթե իհարկե մի քիչ շատ են լինում խնամքի պարագաները, դեկորատիվ կոսմետիկացի, ոնց որ իմը ուչ գիտեմ, որը որտեղ դնեմ, սա հենց ինձ համար փրկություն է, այստեղ նայեք, ինքը ունի դարակ, մեծ դարակ և առանձին ուրեմն վրցինների տեղ, այստեղ կարող ես սպունգները դնել քո, այն խոսքով հաճելի փոքրիկ ուրախություն կանանց համար։ Իմիջայլոց վիդեոյում կարող է լավ չերևա գույները, բայց ինքը շատ սիրուն ուրախ գույներով պայուսակ է։ Աքսեսուարներին կարող եք ծանոթանալ առանձին կայքում, սա է հավանել, շատ հարմար չափ է ու մանավան որ սև պայուսակ չունեի վերցրեցի։ Ակնոցները ոչ բոլորին են սազական, բայց ինձ սազեց։ Ջորդանի շարքին հասանք, միշտ եթե ասում եմ Ջորդանի, ես ճոխություն եմ հասկանում, Ջորդանին ինձ համար ճոխություն է։ Իդեպ շատ հարմար գնով է եկել, այստեղ երկար մնայունն է, այստեղ տարիքային քսուկն է, շրտներկերը, մեր շրտներկերը ունեն SPF 15 կամ 20 Ջորդանի շարքը մանավանդ, այսինքն ինքը թույլ չի տալիս, որ արևը, ցուրտը, քամին վատ ազդեցություն ունենա շուրթերի վրա։ Բրոնզերներն են, նայեք, երկու գույնի է ու շատ բյութի ոլորտի մասնագետներ օգտագործում են մեր Ջորդանի բրոնզերները։ Սևաներկը, սևաներկը, ես մի սևաներկը Ջորդանի, վիտամին C է պարունակում իր մեջ, որը խնամում է թարթիչները ու սնուցում, իսկ թե ինչ էֆեկտ է տալիս իմ գրառումներում կնայեք, որտև ես օգտագործել եմ, մի աչքից սկսել եմ, մյուս ինչ է, տարբերությունը լրիվ ակնհայտ է, ունեմ ես պայուսակից, շատ լավ մատերիալի է, մինչև հիմա չի փչացել և եթե 4 տարի արդեն օգտագործում եմ իրան։ Քսուկի մասին առանձին գրառում ունեմ, Ջորդանի սիսի քսուկն է, ընտիրություն։ Essentials & Co. շարքը, աքսեսուարներ, ժամացույցներ, էլի աքսեսուարներ, տեսեք ինչ հետաքրքիր, ինքը կլոր շալ է։ Սպասքի պարագաներից բոլորից ունեմ, թե բաժակներ, թե այս սիրուն մեծ ու փոքր աղցանի ամաններ, թե ճաշի ապսեները, սա կաթի համար եմ օգտագործում, լատե սարքելուց, խմորեղենի համար, թեի գույն և շաքարավազի աման և կաթում են շարքներ լեգենդար։
Օնքոլոր շարքն եմ շատ սիրում, ինքը մեծ գունային պալիտրա ունի, շատ մեծ գունային պալիտրա ունի ու շատ մատչելի գնով է գալիս, թե շրտներկերը, թե կոնտուրները, թե երանգային հիմքերը, մատիտը շատ լավն է, ինքը շատ սիրուն մեջից կսվում է, շատ փափուկ է, ոչ շատ փափուկ է, ոչ շատ կոշտ է, դու իրան կարող ես լավ ռետուշ անել, կսել աչքերիդ ու տարածել, ինք շատ լավ տարածվում է։ Տեսեք, եղունգներից փայլը զգում եք, արդեն երրորդ օրն է, նայեք, ըստ գրվածքի ինքը 11 օր պահպանում է կատարյալ մանիկյուրը, բայց սա նրանց համար է 11 օր, ովքեր կամ ամաններ չեն լվանում տանը, կամ շորեր չեն լվանում ձեռքով, կամ իրենց գործը անում են ձեռնոցով, բայց ես այդ մարդկանցից չեմ։ Բնականաբար, եթե պահպանես կանոնները ու ճաշ չեփես կամ ճաշը ձեռնոցով եփես, ամանները ձեռնոցով լվանաս, գուցե 11 օրվանից ավել դիմանան եղունգների լաքը, բայց իմն արդեն այստեղ ունի թրած մասեր, հատուկ խնամքեր են, շտկող լաք ունենք, ամրացնող ծածկույթ ունենք, եղունգների հիմք թաղանթ ունենք, սա միջալոց կսում ես եղունգների վրա, վրայից կսում ես լաքը, այնուհետև կարող ես պոկել և ինքը շատ սիրուն դուրս է գալիս լաքը, այսինքն քեզ պետք չի ացետոն, որը վնասում է եղունգները, հայլայթեր, բրոնզեր, սնգույր, 3-ում բոլոր դիմահարդարները օգտագործում են սրանից, իսկ եթե չեն օգտագործել, մեկ անգամ օգտագործելով դառնում են սրա սիրահարը։ Ակվաբուստը հատուկ նրանց համար, ովքեր ունեն չոր մաշկ, որովհետև ինքը ջրային հիմքով է, խնամում է մաշկը, միջին խտության ծածկույթ է ապահովում և չեմ կարող ասել, ինքը յուղոտ մաշկ ունեցողի համար հարմար է, որովհետև տենց խիտ ծածկողականություն չունի ու շատ ավելի յուղոտ ու նորմալ մաշկ ունեցողների համար է։ Եկան իմ սիրոնները, նայեք, Everlasting երանգային հիմքն է իր սպունգով, ունի 10 երանգ, չեմ կարծում, որ մեկը գտնվի ու ասի ունի երանգը չկա, բացի դա, սա smart երանգային հիմք է, այսինքն եթե դու կսում ես, ընդհանրապես 1-2 րոպե հետո մաշկիդ երանգին համապատասխան է դառնում գույնը։ Այդ քրտնարտադրությունից ինքը չի փչանում, չի գծիկավորվում, շատ լավ ծածկողականություն ունի, շատ լավ ծածկողականություն ունի, իդեպ դիմահարդարներս իմ հավանել են շատ և արդեն իսկ իրարում են իրենց մեյքափում։ Հայլայթեր, էլի առանձին գրառում ունեմ հայլայթերի մասին, հեղուկ է ինքը, բայց չմտածեք, որ հեղուկ է, ուրեմն ինքը լավը չի կարող լինել, ինքը շատ լավ ֆիքսվում է ու լավ կայուն է, շատ սիրուն փայլեր, գունային փայլ ունի իր մեջ ու ինձ ասում էին, եթե մի անգամ հայլայթեր օգտագործես, միշտ կօգտագործես, ես զարմանում էի, ոնց կարող է տենց բան լինի, բայց այդ տենցա, հավատացեք։ Կոնտուրից ունեմ, ինքը շատ փափուկ սիրուն գույների կոնտուրներ են, շատ լավն են։ Իմ ջայլոց դվանշարքը ես շատ եմ հավանում, ավելի կայուն են ու ավելի լավն են։ Հոնքերի մատիտը երկու գույնի բացումուկ իր երկու գունային ծայրերով, որպիսի շտկես հոնքերդ և ընդգծես։ Մենք ունենք կոպերի համար նախատեսված պրայմեր, ինչ է անում պրայմերը, երկարացնում է ստվերաներկի կայունությունը, այսինքն ավելի երկար է մնում ստվերաներկը, պաշտպանում է ստվերաներկը հավաքվելուց, չի հավաքվում աչքերի վրա, պահպանում է ստվերաներկի գույնի պայծառությունը, այսինքն
15 ժամ անց էլի նույն էֆեկտն ես տեսնում, ինչ որ հենց այդ պահին մեյքափ էր արվել։ Չորանալուց հետո ծածկույթը դառնում է ավելի անփայլ եւ շատ սիրուն փոքրիկ սրվակով է, սուր գլխիկով, ինչը շատ է հեշտացնում դրա կիրառումը։ Ունենք կայունստ վերաներկ մատիտ, հեշտ է քսելը, հեշտ է օգտագործել կիրառելը։ Սևաներկերն են, սևաներկը դվանի մասկարա, մասկարա ֆայրս, սրանք տարբերությունը այն է, որ կաշաչի գլազ է առաջացնում, կատվի վայրի կատվի հայացք է առաջացնում։ Ես երկուսն էլ հավանել եմ, շատ հավանել եմ այս մասկարան, բիգ վոլյումը, ինչը 6 անգամ ինքը ծավալ է ապահովում, թե երկարացնում է, թե խտացնում է։ Իսկ մյուսը, ինչն եմ շատ հավանել, իրա վրձնի տեսքն եմ հավանել, ինչի շնորհիվ ես իմ կոպերը չեմ ներկում սևաներկով։ Վերջ, վերջացանք, հասանք այս բում ակցիային, ուրեմն դվանի մատիտը ընդամենը 1100 դրամով, դվանի սև մարկեր գծաներկը ընդամենը 1800 դրամով և աչքերի մատիտ գծաներկը 1800 դրամով։ Շատ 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 եմ հավանել այս մեկը, սև մարկերը, ճիշտ է, ինքը մի քիչ հաստ է գծում, քան կայուն մատիտ գծաներկը, որովհետև նայեք իրանց գլխիկների տարբերությունը, բայց շատ երկար գնում է։ Թե ինչ այսքանը, հուսամ ինչ-որ օգուտ տվեցի ձեզ, հարցերի դեպքում ավելի մանրամասն կոնկրետ պրոդուկտի մասին գրեք, ես կպատասխանեմ մեծ սիրով։ Bye bye.